Լոռու մարզի Յաղդան համայնքում խնդիրները քիչ են, սակայն եղածներն էլ առայժմ լուծում չեն ստանում։ Համայնքում կա մանկապարտեզ, որը ֆինանսական միջոցների սղության պատճառով չի շահագործվում։ Համայնքի ղեկավարի խոսքով մանկապարտեզ հաճախելու ենթակա երեխաների թիվը բավական մեծ է։ Համայնքում կա 75 տնտեսություն և 245 բնակիչ։ Ճանապարհները վերջապես վերանորոգման փուլում են, իսկ հափողոցային լուսավորության խնդիրը դեռ չի լուծվել։ Խնդիրներից մեկը հենց մանկապարտեզն է, որ կարողանանք բացել համարյա 25-30 երեխա կա մանկապարտեզի տարիքի, լավ կներ, որ ունենայինք դա։ Երկրորդ խնդիրը լուսավորությունը կենտրոնական փողոցը նախորդ տարի ես իմ ուժերով արել եմ, մնմա ասենք համայնքի մեջերն էլ կարողանանք անել, մեկ էլ գազը, որ բացի այդ մեծ գլխավոր ցանցից ներքին ցանցեր ունենան ներքևները հետա։ Գյուղում կա մեկ հակակարգտային կայան, սակայն անհրաժեշտություն կա ևս մեկի. Յաղդանում գազաֆիկացված է միայն կենտրոնական հատվածը, նույնիսկ դպրոցի շենքը ջերուցման խնդիր ունի։ Առջևում ձմեռ է, հատկապես առաջնային լուծում է պահանջում դպրոցի ջերուցման հարցը, սակայն համայնքապետը դժվարացավ ասել, կկարողանան արդյոք ջերուցել կրթօջախը թե ոչ։ Եթե գործը գլուխ չգա, դպրոցականները նորից կտականան փայտի վառարանների միջոցով։ Անի Հարությունյան, Մոլորակ։